Rücken zum Kehrmen um. Trotz Welle heißt alles, wie steht er noch? Ne dek bez vol soveci, uli šelče gaj. Ne dek bez majdez, se kavol majdez. Kar iver me kejlen gaj, suke amenu. Hos vele hajastanez, mi šte etanu. Ne dek Ես որ զովեցի, ուրիշ ել չգար, ներեք մեզ մայրեր, սկավոր մայրեր. Ինչու է այսքան խախպել կարքը մնության, որ հայրն է ճամեն որդում, դնում գերեսման, ինչու է այսքան դաժան, Դարձել աշխարը անարդան աշխարս, անորեն աշխարս. Իմ անգին մայրիկ, գիտեմ որ չես հարմարվում այս դաժան վշտի, դաժաններ ու ժերնեի խիստան հավասար, ընկանք որ հավեր ապրի արցախ աշխար, իմ անուշ իմ սիրասում, Իմ անգին մայրիկ, գիտեմ որ չես հարմարվում այս դաժան վշտի, դաժաներ ու ժերնեին խիստան հավասար, ընկանք որ հավեր ապրի արցախ աշխար, ինչու է այսքան խախտվել կարքը բնության, Դնում գերեզման, ինչու է այսքան դաժան, դարձել աշխարը անարդան աշխար, անորեն աշխար. Եվ այսօր այդ քաջությամբ պահպանում են մեր սահմանները։ Նրանք հայրենիքի շահը ավելի են բարձր դասում, քան սե անձնական երջանկությունը, քան սե հարստությունը, քան սե ծնողի բարոյությունը։ Սահմանին գտնվող յուրաքանչյուր այսօր այ որդին միայն մտածում է մի բանի համար. Իմ հայրենիքը պաշտպանեմ անառիկ, որ երբեք թուրք չմտնի։ Եվ այսօր մենք թիկունքում կանգնած, պիտի կանգնենք, մտածենք մենք այստեղ ինչ պիտի անենք։ Մի բան պիտի մտածենք, հայրենիքը պաշտպանելու համար։ Հազար փառք մեր բոլոր ծոված տղաներին, որոնք իրենց կյանքը տվեցին անուն հայրենիքի, հազար փառք իրենց։ Հայ ժողովուրդ, ես կասեմ հայ ժողովուրդ բոլորին, քանի որ դա մեզնով չի սկսվում, ոչ վերջանում, դա բոլոր հայ ժողովրդի խնդիրն է, մեր ցավն է, մեր բոլորի ընդհանուր ցավն է։ Բայց այդ տղաները, որոնք էսենց մեր կողքին էսենց կանգնած են, ես չեմ ասի պարկած են, կանգնած են, դրանք էսօր պարկել են, որ մենք կանգուն մնանք, երեք այնտես անենք, որ այդ տղաները իրենց ենտեղ վատ չզգան,
նրանք մեր համար են ընկել, որ մենք լինենք, այսքան որ կա այդ երեխաները, որ կան այդ ամեն ինչ որ կա, նրանց արդյունքն է եւ այդ քրտինքը չմոռանանք, չուրանանք։ Իհարկե այ մարդը երբեք չի ուրանա։ Իսկ այն, որ ասենք մեր տղաներին, ես չի ասում մեր տղաներին, որտեղ այնտեղ կանայք կան, աղջիկներ կան, որոնք կռվում են, եւ առյուծը միշտ առյուծ է եղել, դա եկ է եղել թե արու, դա կապ չունի բոլորին, նրանք բոլորն էլ առյուծներ են, եւ մեր հիշողության տակ, եւ մեր սերունդի եւ աջոխների հիշողության մեջ նրանք ավերժացել են, ուղղակի ավերժացել են փառք ու պատիվ մեր տղաներին, մեր աղջիկներին, մեր երեխաներին, եւ այն հասարակությանը, ով ծնել է նրանց, չմտածեք թե դա միայն ես մարդու ծնածն է եւ վերջ, չէ, դա հասարակության արդյունն է, ժամանակի արդյունն է, նրանց ժամանակն է ծնել եւ այդ ժամանակն է պահանջել է նրանց զողողությունը, մենք արժանի լինենք այդ զողողությանը, չլինի այնպես, որ մենք ուրանանք եւ ամեն ինչ անցնի, չէ, չի լինում այդպես, քանի մեր հիշողությունը կա, մենք կանք հայ մարդը կհիշի եւ նրանց տեղը բոլորի տեղն էլ վրեժ կլուծի, ես չեմ հավատում, որ այդպես չլինի, կլինի, մեզանից ցանկացածը այդ խնդիրը յուրովի կլուծի, փառք ու պատիվ մեր բոլոր նահատակներին եւ փառք ու պատիվ հայ ժողովրդին, խմում ենք նրանց կենթանի կենացը, չի լինում այդ դիպան, որ